Ողջույն Իրավունք TV-ի սիրելի հեռուստադիտողներ։ Այսօրվա մեր եթերում խոսելու ենք Տիառնընդ Հարաճի մասին։ Եվ մեր հյուրն է այսօր Արարատյան Հայրապետական թեմի Քանաքեռի Սուրբ Հակոբ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Շմավոն Քահանա Ղևոնդյանը։ Օրնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի, ողջույններս։ Տեր Հայր, խնդրում եմ պատմեք Տիառնընդ Հարաճի խորհրդի մասին։ Սիրով։ Ուրեմն Տիառնընդ Հարաճը մեր հայրիս սիրված տոներից մեկն է եւ առավելևս նորապսակների, որովհետեւ ինքնին տոնը հայկական ավանդույթի մեջ անմիջականորեն կապված է նորապսակների հետ։ Ավետարանական պատումը հետևյալն է տոնի վերաբերյալ, որ Քրիստոսին 40-օրյա տարիքում, ինչպես որ ընդունված է հրեաների մոտ, ընծայում են տաճար բոլոր երեխաները, եւ Քրիստոսին նույնպես տարան տաճարի ծնողները, եւ նրան ընդհանրապես դուրս եկավ Սիմեոն ծերունին, ում տրված էր չմեռնել, մինչեւ ինքը չտեսնի Աստծո փառքը, որովհետեւ Սիմեոն ծերունին այն թարգմանիչներից էր, ովքեր որ թարգմանում են 70-ից թարգմանիչներից, ովքեր որ թարգմանում են Աստվածաշունչը հունարենի, եւ երբ որ նա հանդիպում է այն հատվածը, որտեղ Մարգարեության մեջ, որտեղ ասում է, որ կույսը պետք է հղիանա եւ որդի ծնի, ինքը չի ուզում կամ չի կամենում կամ չի հասկանում այդ ամենը ինչպես թարգմանել, եւ տարակուսանքի մեջ ննջում է եւ երազի մեջ իրեն տրվում է, որ այս իր ուղղությունը պետք է այս ամենի շուրջ գրված է, պետք է իրողություն դառնա եւ դու չես մեռնելու այնքան ժամանակ, մինչեւ չտեսնես այդ ամենի իրականացումը։ Եվ համարվում է եկեղեցական ավանդույթի մեջ, որ Սիմեոն ծերունին ապրեց շուրջ 300 տարի, մինչեւ որ չտեսավ այդ մարգարեության իրականացումը։ Եվ հենց ինքն էլ ընդառաջ ելավ եւ գրկեց Տիրոջը, այսինքն Մանուկ Հիսուսին, եւ գողություն հայտնեց Աստծուն, խնդրելով, որ այլևս թող Աստված արձակի ծառայի, որովհետև նրա աչքերը տեսան այդ ազգի փրկությունը։ Եվ այդ Տիրոջը ընդառաջ գնալու տոնն էլ դարձավ հիմք բոլոր եկեղեցիների համար, Տիառնընդ Հարաճի տոնի, որոնք որ ամեն մի եկեղեցի, ամեն մի ազգությունը յուրովի է տոնախմբում։ Մեզանում այդ տոնը նաև կապված է նորապսակների, այսինքն անցնող տարվա ընթացքում նոր պսակված զույգերի տոնախմբության հետ, ինչպես որ ընդունված է նախորդ օրը տոնի նախորդ օրը երեկոյան, նորապսակները գնում են եկեղեցի, մասնակցում երեկոյան ժամանակության նախատոնակին, եւ այնտեղից մոմերը լույսը վառած վերադառնում իրենց տուն, այսինքն փեսացուի տուն, եւ վառվում է ավանդական խարույկը, որի շուրջ ուրախանում են, եւ նաեւ համարվում է կրակի վրայից ցատկելու այդ ավանդույթը պարտադիր։ Ես միշտ ասել եմ եւ շարունակել եմ ասել, որ այս կրակի վրայից ցատկելու հետ բացարձակապես որևիցե մեկը թող որևի մի հույս չկապի, այսինքն այնպես չի, որ կրակի վրայից ցատկողները լիության եւ անհոգ կյանքով պիտի ապրեն եւ ցատկողները ավելի դժբախտ պիտի լինեն, բացարձակապես սա պարզապես գեղեցիկ ավանդույթ է, որը կատարվում է եւ սա երջանկություն է պարգեւում մեր զավակներին, մեր եկեղեցու զավակներին, ուստի որևիցե առիթ չկա։ Պարզապես տոնի սխալ մեկնաբանությունը, որ այսօր կատարվում է մեզանում եւ ի մասնավորի նրանք, ովքեր որ դեմ են մեր եկեղեցուն եւ ավանդույթների, այդ սխալ մեկնաբանությունն է, որ մարդկանց տարակուսանքի մեջ է գցում, ասելով, որ սա հեթանոսական, ինչ որ տոնի մնացուկ է եւ այլն եւ այլն։ Որևիցե մեկը այսօր չի կարող ասել, թե եկեղեցական ինչ-ինչ տոնի տոնախմբումը ժողովրդական առումով ինչ հեթանոսական տոնի արտահայտում է, որովհետեւ որևիցե մի տեղեկություն մենք չունենք։ Սակայն մենք ունենք մեր երամեծար սրբերի, ի թիվս ոնց նաև Գրիգոր Տաթևացի, որ ասում է, որ կրակի վրայով ցատկելով մենք ցույց ենք տալի, թե ինչքան է կրակը ցածր մարդուց, եւ որ դրանով արդեն ինքը չի կարող պաշտելի լինել մարդու համար։ Այսինքն սա եւս մեկապացույց է բոլոր նրանց, ովքեր որ այն ժամանակ տարածված էր նաև շատ վայրերում օտարամուտ այդ կրակապաշտությունը, ցույց տալու համար, որ կրակը ինքնին ոչինչ է, մարդու ձեռքի ստեղծված երևույթն է, եւ որ մարդը վրայով ցատկելով բնականաբար առ ոչինչ է համարում եւ նաեւ ավելի բարձր է գտնվում, քան ինքը կրակը։ Եվ այդ ավանդույթը կատարվում է, մարդիկ հավաքվում են, բակերում կրակ խարույկ են վառում, վրայից ցատկում են, տոնական ինչ-որ միջոցառումներ են կատարվում, երգով, պարով, ազգային, որով որ գեղեցիկ, շատ գեղեցիկ ազգապահպան նաև իր մեջ տարի պարունակում, որովհետև առիթ է, որ մենք մեր ավանդույթները մեզանում ավելի զարգացնենք, ձերծ մնալով այդ օտարամուտ
ելույթներից։ Տոնը միշտ ունախմբում է անշարժ, տիարնընթարաճի տոնը անշարժ է, փետրվարի 14-ին կատարվում, բայց քանի որ եկեղեցական օրացույցի համաձայն օրը սկսվում է, եկեղեցական տվյալ օրը սկսվում է նախորդ օրվա 3-ին 5-ից հետո, այդ իսկ պատճառով 13-ի 3-ին միշտ նախատոնակից հետո արդեն սկսում են տոնը տոնախմբել եւ խարույկը 3-ին հենց վառվում է։ Սա շատ գեղեցիկ տոն է, որ հարյուրամյակներ, այսպես ասած, ուղորդել կամ զուգորդել է մեր ժողովրդի կյանքը, եւ ես համարում եմ, որ մենք պետք է կարճացնենք այդ տոնին, քան թե օտարամուտ այլ տոների, որոնք որ այդ օրերին նշվում են, որոնք որ չգիտես ինչու համուտ բիզնես PR-ների շնորհիվ տարածում են գտնում, որը որ բացարձակապես որևիցե կապ չունեն մեր եկեղեցու հետ, որևիցե կապ չունեն քրիստոնեության հետ առհասարակ։ Դեթեր, երբ նայում ենք ավետարանական մեկնաբանությանը, հասկանում ենք, որ նորապսակների հետ կապ չունի դիառն ընթառաճը։ Այո, նույնպես կապ չունի, որովհետև տոնի խորտը բուն 40-օրյա Քրիստոս մանկան տաճար ընծայումն է, բայց ձևավորվել է այդ օրերին հենց թերևս կապը այնքանով է, որքանով որ, ասենք, նույն երեխան բնականաբար ամուսնության սիրո արդյունք է, եւ համարում եմ, որ այդ օրը գեղեցիկ սկսելով, ավանդույթով սկսելով, բնականաբար գալող տարվա մեջ այդ զույգ ամուսնացած զույգը նույնպես զավակ կունենա կամ զավակներ կունենան։ Սա ժողովրդական մոտեցում է, երբեմն ասեմ, ժողովրդական շատ ավանդույթներ կամ տոնի մեկնաբանություններ իր մեջ պարունակում են սնոդիապաշտական որոշակի տարեր, որը որ մենք կոչված ենք այդ տարերը ուղղակիորեն վերացնելու, որպեսի անաղարտ կերպով թե տոնը, թե տոնի ընկալումը եւ նաեւ ավանդույթը մարդկանց մեջ արմատանա։ Դրա նաև հայտնի է, եւ դուք քիչ առաջ ասացիք, որ մենք օտարամուտ տոներ ինչ պետք է տեղի տանք, բայց այնուամենայնիվ հենց տիառնընթառաջի օրը նշվում է արևմուտքից եկած մեզ հայտնի տոներից մեկը։ Ինչ է անում հայ առաքելական եկեղեցին այդ տոնը շղարշելու եւ երիտասարդներին դեպի եկեղեցի ուղորթելու համար։ Խնդիրը տոնը շղարշելու կամ չշղարշելու մեջ չէ, ընդհանրապես խնդիրը նանում է, որ մենք պետք է դադարեցնենք տուրք տանք այդ օտարամուտ ավանդույթներին, չգիտեմ, տոներին, ֆսևդոմշակույթին, խոսքին եւ պահելաձևին։ Այդ ամենը մերը չէ։ Շատ անգամ մարդիկ ուզում են ավելի նորավոչ լինելու համար նշել այդ նույն տոնը, մյուսը եւ այլն։ Բնականաբար եկեղեցին ամեն ժամ գործադրում է, որպեսի մարդկանց բացատրի, որ մենք ունենք այդ տոնի ավելի գեղեցիկ, ավելի հիմքային, ավելի խորքային եւ խորթավոր արտահայտումը, որը Սուրբ Սարգսի տոնակատարությունն է, որ կատարվում է միջև տիառնընթառաջ, եւ այդ տոնը ավելի գեղեցիկ է եւ իր մեջ ավելի մեծ հոգեվոր հիմք ունի, քան թե այդ նույն կոչված այդ Սուրբ Վալենտինի տոնը, որ անգամ անունը չեմ ուզում տալ, որովհետեւ առ այսօր որևիցե մի եկեղեցի այդ անձին որպես իր եկեղեցու սուրբ չի անվանել։ Հազար ու մի ինֆորմացիա մենք կարող ենք համացանցում գտնել նրա մասին, եւ բնականաբար այս ամենով հանդերձ շատ եկեղեցիներ արդեն նույն հուս ուղափար եկեղեցին բավականին կոշտ կերպով արձագանքում է, որ դա իրենցը չէ եւ պետք է ճշմարիտ հավատավորը հետեւորդ եկեղեցու այդ տոնին դուրս չտա։ Բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ այստեղ կատարվում է լուրջ բիզնես ծրագիր, որը որ նաեւ իր բնականաբար հետամուտ կամ հեռահար նպատակներ ունի, որով յուրաքանչյուր ազգային նկարագիր երկրում պետք է աշխարհում պետք է ոչնչացվի։ Սա բնականաբար մենք տեսնում ենք, որ սա յետևում կանգնած են շատ այլ ուժեր, որոնք որ ամեն մի փոքրիկ մանրուկը փորձում են օգտագործել, որպեսզի սերունդը աղճատվի, սերունդը այլասերվի, որովհետև եթե կայունացած կայացած մարդու դեմ դու չես կարող որևիցե կերպով գործել, ապա հաջող սերունդը, որին որ հեշտ է դաստիարակել այդ ենթադրյալ մշակույթներով կամ ենթադրյալ շինծու արժեքներով, բնականաբար ավելի հեշտ է։ Եվ այսօր մարդիկ կարող են մեր երիտասարդություն հիմնականում նրանք, ովքեր որ սիրահարված են, զույգեր են կազմել արդեն եւ նպատակ ունեն ընտանիք կառուցելու, իրենց շրջապատում այդ օրը նվեր չտալը հավասարազոր է չսիրելուն իրենց մտածելակերպի համաձայն, որը որ չես ասի Սուրբ Սարգսի տոնին։ Բնականաբար այսօր մենք ավելի շատ մեր գործունեության, Հայաստան Հանրապետական թեմի գործունեության եւ նավասարսը պաշտպանողության կազմակերպող բոլոր միջոցառումների ժամանակ մենք
նույնպես փիարում ենք, եթե կարելի այսպես ասել, եւ բացատրում ենք Սուրբ Սարգսի տոնի էությունը եւ նաեւ զուգահեռ Տիարն Ընդառաջի տոնի էությունը, որով մենք մարդկանց բերում ենք այն գաղափարի, որ եկեղեցին, այո, սեր քարոզող է եւ նաեւ սերը տղամարդու եւ կնոջպես նույնպես օրտնված է, բայց այն սերը, որը որ տանում է ընտանիքի կառուցման այդ ժամանցային վիճակը, որը որ շատ-շատերը փորձում են քողարկել որպես սեր եւ որը որ տարածված է արևմուտքում, դա մերը չէ։ Եվ բնականաբար այս ամենով հանդերձ մենք քիչ թե շատ հաջողությունների հասնում ենք, կամաց-կամաց պարզապես այս ամենի մեջ պետք է մասնակից լինի ոչ միայն հոգևորականը, եկեղեցին, այլև եկեղեցու անդամ հանդիսացող պարզ ժողովուրդը, իր արմատյան եվրոպամետ այդ տոներին դուրս չտալով, իր ազգայինը պահպանելով։ Փորձեք մի հատ դիտարկեք եվրոպական կամ ԱՄՆ-ի երկրների այդ ժողովուրդները, ովքեր որ ԱՄՆ-ում ապրում են, իրենց ազգային տոները, իրենք կարճած են իրենց ազգային տոներին, երբևիցե իրլանդացին, բրիտանական, անգլիական որևիցե տոն չի տոնախմբի, ոչ էլ բրիտանացին, իրլանդական կամ շոտլանդացին, հայկական։ Նրանք հասկանում են, որ ազգային տոները դա հիմք են իրենց ազգապահպան վիճակին, եւ բնականաբար իրենք զարկ են տալի, տուրք են տալի այդ ամենը իրենց ցում զարգացնելու եւ պահելու եւ աճեցնելու եւ փոխանցելու սերունդներին։ Եւ մեր նպատակը, որպեսզի մեր ժողովուրդը նույնպես այդ գիտակցությամբ, առավելովս այսօր, երբ որ հազարավոր մարտահրավերներ կան արևմուտքից, ջլատող ուժեր, որոնք որ ուզում են հայկական միասնականությունը ամեն կերպով ջլատել, եւ դա սկսում են բնականաբար որտեղից, ներսից, հիմքից, ընտանիքից, միջև ընտանիքի ձևավորման անգամ այդ փոքրիկ կառույցից, ընկերություն, զույգ եւ այլն, այսինքն արդեն իսկ այդ որդը ցեցը կցում են դեռևս չձևավորված ընտանիքի մեջ, որտեղ որ արդեն ընտանիքը ձևավորվում է, արդեն այդ որդի արկայության դեպքում բնականաբար շատ խնդիրներ են առաջանում հետագայում։ Տերել եկեղեցին միտված է նաև տարեր տարիներ շարունակ ընտանիքի պահպանման հարցում։ Այո, մենք հստակ ունենք հարսանեկան ծես եւ հստակ ունենք բաժանվելու հետ կապված, եթե հարցեր են լինում, կանոնակարգ գոյություն ունի, թե ինչպես կարող են բաժանվել կամ չբաժանվել։ Այսինքն եկեղեցին նաեւ ընտանիքի պահպանման հստակ դիրքորոշում ունի։ Այսօր կոնկրետ մեր ընտանիքները, ովքեր որ դիմում են եկեղեցուն, դիմում են հոգևորականին, խնդիրները ավելի շատացել են եկող բարքերի հետ, թե այնուամենայնիվ հայկական ընտանիք ասվածը շարունակում է մնալ բարձր կետի վրա։ Տեսեք, գալով ընտանիքին եւ ամուսնության պսակադրություններին, դրանք առաջի տոնի կապակցությամբ մեզանում ավանդույթ է ձևավորը վերապար հայրապետի օրդնությամբ եւ բարձրտնօրինությամբ, որ ամսի 14-ին պատրակից հետո օրտնվում են այդ տարվա ընթացքում ամուսնացած բոլոր այն զույգերը, որքեր այդ եկեղեցում են պսակադրվել, հրավիրում ենք նրանց, հրավիրում ենք, հրավիրում ենք եւ օրտնում ենք, մեր հայրական խոսքը ասում ենք, ուղղորդում ենք եւ եթե նաեւ ակնառու տեսնում ենք, որ իրենք արդեն գալիս են կամ զավակ սպասելու այդ վիճակում, կամ արդեն ձերքերին զավակ ունենալով, եթե ժամանակը ներում է, իհարկե բնականաբար։ Եվ սա մեծ նվաճում է մեզ համար։ Եվ որքան էլ որ նման նվաճումներ կան, նաև կա բնականաբար դխուր այդ խնդիրը, որ իրար չեն հասկանում, այսպես ասած, եւ դիմում են ամուսնալուծության։ Ասեմ, որ հնուց ի վեր ամուսնալուծությունը, որպես այդպիսին եկեղեցու կարգի մեջ, միայն մի քանի պատճառներով կարող է տեղ ունենալ։ Բնականաբար մահը ինքնին բնական ամուսնալուծող երևույթն է, այնուհետև գալիս է ամուսնական անհավատարմությունը, որը որ թույլ է տալիս, եթե ամուսինից մեկը չի ուզում այլևս համատեղ կյանքը եւ չի ուզում ների կամ չգիտեմ այնուամենայնիվ համարում, որ երկուսով այլևս չեն կարող ապրել, նրանց ամուսնալուծվելու, բայց չի պարտադրում, անգամ այս դեպքում չի պարտադրում, եթե նրանք կարող են լեզու գտնել, այսպես ասած, հասկանալ, ներել մեկը մյուսին, մոռանալ եւ կյանքը շարունակել ճիշտ ուղով, բնականաբար նրանք կարող են անել։ Եվ նաեւ տարբեր տեսակի հիվանդություններ, որոնք որ ինքնին բացառում են ամուսնական կյանքի որպես այդպիսին ընթացքը եւ որթեցնությունը, որովհետեւ ամուսնությունը ինքնին միտված է որթեցնությանը, Աստծո խոսքի համաձայն՝ աճեցեք, բազմացեք, լցեք երկիրը։ Այս դեպքերում ամուսնալուծությունը տեղի է ունենում նախկինում միայն ու միայն վիապար հայրապետի օրդնությամբ կարգով։
Եվ այսօր շատ բան փոխվեց, որովհետև ամուսնության այդ ինստիտուտը կարգավորելու, օրտնելու կամ ասենք միություն արձանագրելու եւ նաեւ բաժանություն արձանագրելու այդ գործընթացը եկեղեցու ձեռքից վերցվեց խորհրդային այդ հեղափոխությունից հետո, եւ այլևս պետությունը սկսեց տնօրինել մարդկանց համատեղ ապրելու այդ օրինականացումը եւ իրարից ամուսնանացելու այդ օրինականությունը նույնպես։ Ուստի այսօր եկեղեցին գրեթե անզոր է այս ամենի առջև։ Ինչու, որովհետև ինչքան էլ որ մենք փորձում ենք աշխատանք տանել հավատավոր ժողովրդի հետ, որոշ մաս, որոնք որ եկեղեցում պսակադրվելը համարում են պարզապես իրենց ամուսնության այդ տիսակարգի գեղեցիկ մի հատված, որտեղ որ քահանան օրհնում է, շարականը երգում է, եկեղեցում լուսանկարվում են, աղավնին բացթողում, խորությամբ չեն ընկալում պսակադրության խորհուրդը։ Այն միշտ համարվել է ողջախոհության խորհուրդ և իմաստության խորհուրդ, որով երբ որ նրանք խոստում են տվել եկեղեցում տեր և հնազանդ լինելու, դա պարզապես տիրաբար իշխելու և ստրկաբար հնազանդ լինելու խոստում չէ, այլ Պողոս առաքյալի խոսքի համաձայն սա սրավորինակը մենք տեսնում ենք Քրիստոսի և եկեղեցու մեջ, ինչպես որ Քրիստոսն է տերը եկեղեցու և հոգ է տանում այդ եկեղեցու մասին, նույնպես և ամուսինն է տեր իր կնոջ և հոգ է տանում նրա անձի համար, և ինչպես որ եկեղեցին է հնազանդվում Քրիստոսին, որպես ընդունել որպես մեկ մարմին, նույնպես և կինն է հնազանդվում, բայց այսօր մենք տեսնում ենք, որ ամբողջ աշխարհում տարածված է սին այս ֆեմինիստական շարժումը, տղամարդու և կնոջ իրավունքների հավասարություն և այլն, որը որ իրականության մեջ իր մեջ բարիք չի պարունակում, քանզի այս պարագայում ավելի շատ անտեսվում են առողջ հարաբերությունները ընտանիքի անդամների միջև, քան թե դրանք ավելի առողջանալու, այսինքն այդ ֆեմինիստական շարժումը ոչ այլ ինչ, եթե ոչ չարիք, որը որ ջլատում ընտանիքը, երբ որ կնոջը ասում են, որ դու կարող ես առանց ընտանիք երեխա ունենալ, դա քո իրավունքն է, որևիցե մեկը չի կարող բռնանալ, ինքնին արդեն աղճատվում է ընտանիքի, այսպես ասած, մոդելը և տեսակը, և բնականաբար սա բերում է շատ-շատ այլ խնդիրներ։ Մենք մշտապես հանդիպում ենք զույգերի հետ, ովքեր նոր են ամուսնանում, և զրույց ենք ունենում նրանց հետ, փորձելով հասկանալ, որ այն ամենը, ինչ այն քայլին, որ նրանք դիմում են, դա լուրջ պատասխանատվություն է, որովհետև որոշումը, որ կայացվում է, դա ամբողջ կյանքի համար պետք է լինի։ Ցավոք, այսօր մենք տեսնում ենք մեր առօրյա շրջապատում, կյանքի մեջ, նաև ֆիլմերում, հաղորդումներում, որ ամուսնանացվելը մեկ մատի հպման նման մի բան է։ Չեմ ուզում ապրում, հաջողություն։ Դուրս չեկար, քեզ չհասկացա, ինձ ծուր նայեցիր, մայրիկիս սենց ասեցիր, հայրիկիս սենց ասեցիր, ուղարկեցի հացի չգնացի, ինչ-որ խնդիրներ, մանր, կենցաղայինից է ցածր մակարդակի խնդիրները, որոնք որ կարող են մարդուն ստիպել հրաժարվել այն սիրուց, և այսօր մենք շատ տխուր այդպիսի արձանագրություններ ունենք, որ ամուսնանալությունները նույնպես առատ են, փառքասու այնքան առաջ են, որքան ամուսնությունները, բայց դե այնուամենայնիվ ամեն ինչ ինչ-որ մի ժամանակ միտում ունի աճելու, որովհետև իրականության մեջ սա նույնպես գալիս է ընտանիքի մեջ Աստծո ներկայության, այսպես ասեմ, բացակայությունից, այսինքն այդ ընտանիքի մեջ Աստծո ներկայությունը բացակայում է, այդ ընտանիքում հավատքը գտնվում է սպառողական մի մակարդակի վրա, երբ որ հիշում են Աստծուն ինչ-որ մի բան խնդրելու ժամանակ, և կենդանի հավատքը, որը որ բերում է իր պտուղները, որը որ բերում է սիրո դրսևորման պտուղները, չկա։ Սերը ինքը Պողոս առաքյալի բնորոշմամբ հանդուրժող է, համբերող է, հերող է, ներող է, ամեն բոլոր այն դրական երևույթները կամ հոգու, չգիտեմ, բխումները, որ մարդը կարող է արտահայտել, դա բնականաբար սիրուց են գալիս, բայց երբ որ մարդու մեջ չկա իրական սերը, որը որ համենված է Աստծով, այլ կա կիրք, որը որ շատ շուտով կարող է անցնել և դրա տեղը դատարկություն, անոտ տարածություն լինի, բնականաբար այդ անոտ տարածությունը լցվում է ամեն տեսակ բացասական երևույթով։ Մեկը մյուս նկատմամբ անհանդուրժողականությամբ, ապատելությամբ երբեմն, որից դուժում է թե այդ ընտանիքը և երբեմն նաև երեխաները, որոնք որ կան այդ ընտանիքում արդեն իսկ։ Ուստի հորդորս, խնդրանքս, բոլոր նրանց, ովքեր որ պատրաստվում են ընտանիք կազմեն,
չափեն, ձևեն, հասկանան եւ կընտանի կազմած հետո երբևիցե իրենց կապը չդադարեցնեն եկեղեցու հետ, Աստծո հետ։ Ընտանիքով ամուսիններով գնան պատրաստի մասնակցելու։ Ամուսիններով մասնակցեն բոլոր տոնակատարություններին, հաղորդություն ստանան, համահունչ քայլեն։ Տեսեք, հնում ամուսնական զույգին համեմատում են ամուր եզների հետ։ Շատերին երբ ես ասում, շատ կոպիտ է հնչում իրանց համար, բայց իրականության մեջ վար անող եզները, ովքեր գոթանը կապում են և վարում են, չէ, նրանք պետք է այնքան համաչափ քայլեն, այսինքն վարժեցված լինեն և համաչափ քայլեն, որ գոթանը ճիշտ կնա, այդ վարի ընթացքը ճիշտ լինի։ Եվ եթե հանգարցակի մեկը սխալ քայլ դրեց, մյուսը սխալ քայլ, ամբողջ այդ ակոսը ավիրվում էր։ Այդ իսկ պատճառով ամուսինները պետք է նման համաչափ քայլեն իրենց կյանքի ընթացքում։ Խոսքը չի գնում ուղղակի քայլելու մասին, այլ բնականաբար իրենց որոշումների, հոգևոր կյանքի, և այդ համաչափությունը առաջնային պետք է լինի իրենց հոգևոր արտահայտման մեջ, այսինքն եկեղեցու գնալու, պատարագին մասնակցելու, այսինքն չպետք է լինի, որ կինը միայն կինը գնա, տղամարդը չգնա կամ հակառակը, որը որ իրենց մեջ դիսոնանս կբերի և սխալ հասկացողություն կլինի մեկը մյուսի նկատմամբ, այլ պետք է նրանք որոշում կայացնեն, հասկանան, որ դա իրենց է պետք, իրենց առողջության համար։ Եթե խնդիր լինում բժշկության, չէ, նրանք երկուսով վազում են բժշկի մոտ, բժիշկը երկուսին դեղ է տալիս, մանավանդ եթե նպատակը երեխաներ ունեն, ինչ-որ խնդիր ունեն, նրանք զուգահեռ դեղը խմում են, ամեն ինչ ասում են ինչպես, որ բժիշկն է, որովհետև ուզում են երեխա ունենալ։ Սա նույնպես, այս հոգևոր առողջությունը նույնպես պարտադիր է թե երեխա ունենալու համար, և թե երջանիկ կյանք ապրելու համար։ Մի քիչ արժեքներ այսօր խաթարված են, բայց ես այնուամենայնիվ տրամադրված եմ շատ լավատեսորեն, և գիտեմ, որ միշտ էլ քամիները գալիս գնում են, իսկ քարի վրա, ժայռի վրա կառուցված տունը անսասան մնում է։ Դրեհ, եւ քանի որ տիարն ընդառաջը նորապսակների օրնության օրն է, եւ այսպես ասենք ընտանեկան օր է, ու նաեւ այս օրերին ավելի հաճախ ամուսնություններ են լինում, մենք փաստորեն սահուն անցում կատարեցինք դեպի ընտանիք եւ ընտանեկան բարքեր, եւ մի հարց, որը հուսով եմ շատ նորապսակներ, երբ հերթը հասնում է դրան, անպայման ավետարանից այդ մեջբերումն անում ենք, ուզեմ, որ անդրադառնանք նաեւ այդ թեմային։ Աստվածաշնչում ասվում է, որ եթե կինես կնության ես վերցնում որևէ մեկին, թող հորդ ու մորդ և հետևիր կնոջդ։ Այս արտահայտության շուրջ կուզեմ նաև սա ոչ թե հրաման է, այս է պարզապես, երբ որ Աստված մարդուն ստեղծեց, Ադամ և Եվային, և ասաց, որ այս կնոջ համար տղամարդը կթողնի իր հորն ու մորը, ոչ թե պարտադրում է անպայման թող գնա, այլ կթողնի իր հորն ու մորը և կգնա իր կնոջ հետևից։ Շատերը զուգահեռ ասում են, տեսեք, ընդգրկած է պատվիր հորն ու մորդ, ես տեղել ասած սենց հակասությունը, ինչպես ես համպատվեմ հորն ու մորս, համավեր գնամ կնոջս հետ գնամ։ Սա բնականաբար երբեք չի կարող մեկը մյուսին հակասել, որովհետև մարդիկ կարող են ապրել իրենց ծնողների կողքին անմիջապես նույն հարկի տակ, և չպատվեն, չհարգեն, չսիրեն, և ապրեն մեկ այլ նորաստեղծ ուժախում, և հարգեն, պատվեն, սիրեն։ Սա ուղղակիորեն խոսում է Աստծո կողմից տրված այն մեծ սիրո մասին, որը որ ունակ է մարդուն հեռանալ ծնողի կողքից և նոր ընտանիք ստեղծելու։ Այսինքն, երբ որ դու թողնում ես հորն ու մորդ և գնում ես քո կնոջ հետևից, չի նշանակում, որ դու հլու հնազանդ կամակատար ես դառնում կնոջ, բացարձակապես, պարզապես սա նոր ընտանիքի ստեղծման, նոր օջախի ստեղծման սկիզբն է և կանխատեսումը, որը որ Աստված արել է, և հատուկ էլ այդպես ասած գրված, որպեսզի մարդիկ հանկարծ ու հանկարծ մանավաց կիսուն մայրիկները չհամարեն, որ այդ աղջիկը եկավ իրենց տղային իրենց ձեռքից տարավ, որը որ լուրջ խնդիրներ կարող է հետագայում առաջացնի։ Սա Աստծո կողմից կանխորոշված է, և այո, կարող են, եթե ունեն հնարավորություն ստեղծելու իրենց նոր օջախ, առանձին ապրելու, իրենք պետք է դա անեն։ Եվ Տեր եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, թե ինչ միջոցառումներ են տեղի ունենալու փետրվար 13 և 14-ին եկեղեցիներում։ Բնականաբար բոլոր այն եկեղեցիները, ովքեր որտեղ որ կա հնարավորություն տարածքի առումով խարույկ անելու, այդ եկեղեցիում երեկոյան ժամերգությունից և նախատոնակից հետո կազմակերպվելու է խարույկ, տարբեր համայնքներ տարբեր կերպ են նշելու, բայց այդ ամենը գեղեցիկ ժողովրդական ավանդույթի առկայությունը, երգ, պար, զուռնա և այլն, այդ ուրախությունը բնականաբար լինելու է։
Եվ հաջորդ օրը մատուցվել է Սուրբ Իվան Մահ պատարակ, որի ընթացքում կամ հետո օրհնվելու են նորապ այդ անցնող տարվա նորապսակ բոլոր զույգերը, որով ևս մեկ անգամ մենք ակնառու կերպով կտեսնենք մեր սիրեցյալ ժողովրդին, ովքեր որ ընտանիքին կազմել ստացել են օրհնություն, և նաև իրենց առաջ խաղացումը ակնհայտ կդառնա մեզ համար։ Շնորհակալություն Տերհայր, որ չմերժեցիք մեր հրավերը, և հիշեցնեմ, որ մենք այսօր խոսում ենք Տիառնընթ առաջի, իսկ հետո նաև սահուն անցում կատարեցինք ընտանեկան բարքերին և ինչի այսօր կատարվում հայ իրականության մեջ։ Շնորհակալ ենք, որ հետևեցիք մեր եթերին, հաջողություն։Սիրում ենք այս գարեջուրը։